Ողջույն, Արարատ Նյուզի ուղիղ եթերում սպորտային լուրերն են, ՑՍՏ Թագուհի Մանուկյանը։ Հունարոմյական ոճի ըմբիշ Մալխաս Ամոյանը նվաճել է մինչև 23 տարեկանների ոսկե մեդալը։ Իսպանիայում ընթացող ըմբշամարտի մինչև 23 տարեկանների առաջնության 77 կիլոգրամ քաշայինների եզրափակում հունարոմյական ոճի ըմբիշ Մալխաս Ամոյանը գոտեմարտել է մոլդովացի Ալեքսանդր Գուտուի հետ և 7-2 հաշվով վստահ հաղթանակ տարել, նվաճելով հաղթողի տիտղոսը։ 63 կիլոգրամ քաշային Հրաչյա Պողոսյանն էլ նվաճել է բրոնզե մեդալը, իսկ 87 կիլոգրամ քաշային Գևորգ Թադևոսյանն էլ դարձել է առաջնության արծաթե մեդալակիր։ Ծանրորդ Գոր Սահակյանը դարձել է երիտասարդների Եվրոպայի առաջնության ոսկե մեդալակիր։ Հայաստանի ծանրամարտի երիտասարդական թիմի անդամ Գոր Սահակյանը դարձել է մինչև 23 տարեկանների Եվրոպայի առաջնության չեմպիոն։ Ալբանիայի Դյուրես քաղաքում ընթացող Եվրոպայի առաջնության 67 կիլոգրամ քաշային կարգում Սահակյանը պոկում վարժությունում գլխավերևում պահել է 134 կիլոգրամ, իսկ հրումում 167։ Երկամարտի 301 կիլոգրամ արդյունքով Գոր Սահակյանը դարձել է Եվրոպայի առաջնության ոսկե մեդալակիր։ Նախորդային ծանրամարտի Եվրոպայի մինչև 23 տարեկանների առաջնության 61 կիլոգրամ քաշային կարգում Հայաստանի ներկայացուցիչ Ռաֆիկ Մինասյանը պոկում վարժությունում գլխավերևում պահել էր 116 կիլոգրամ, իսկ հրումում 140 կիլոգրամ։ Երկամարտի 256 կիլոգրամ արդյունքով Ռաֆիկ Մինասյանը դարձել էր Եվրոպայի երիտասարդների առաջնության բրոնզե մեդալակիր։ Հայաստանի պատմության մեջ մեր երկիրը առաջին անգամ մեդալ կունենա բռնցքամարտի կանանց Եվրոպայի մեծահասակների առաջնությունում։ Չեռնոգորիայի Բուդվա քաղաքում ընթացող ստուգատեսում մեր առաջին մեդալը ապահովել է 63 կիլոգրամ քաշային Սոնա Հարությունյանը։ 1/4 եզրափակիչում հայ մարզուհին մրցել է վրացի Տեկլե Լամինիձեի հետ և հաղթել մեծ առավելությամբ։ Բոլոր 3 ռաունդներում Սոնան տակտիկապես շատ գրագետ մենամարտ անցկացրեց։ Օգտվելով իր բարձր հասակի առավելությունից մեր մարզուհին մրցակցին պահում էր տարածության վրա ու ժամանակին տեղ հասցնում իր հարվածները։ Արդյունքում բոլոր մրցավարները 5-0 հաշվով հաղթանակը շնորհեցին Հարությունյանին։ Նա կիսաեզրափակիչում է և ապահովել է առնվազն բրոնզե մեդալ։ 65 կիլոգրամ քաշային Անի Հովսեփյանը մրցակցին հաղթել է նոկաուտով։ Հունգարացի Ռեգինա Լակոսի հետ մենամարտում մեր մարզուհին պարզապես ջախջախել է մրցակցին։ Առաջին ռաունդի մեկնարկից Աննի նախաձեռնողի դերում էր և հուշկու հարվածների տարափեր հասցնում մրցակցին։ Մեր մարզուհու հարվածներից մեկը շատ ուժեղ դիպավ հունգարացուն և մրցավարը հաշիվ բացեց։ Երկրորդ ռաունդում Աննիի առավելությունը շատ ավելի մեծ էր։ Մրցակիցը պարզապես չէր հասցնում խուսափել հայ մարզուհու հարվածներից։ Երկրորդ ռաունդի կեսին Անի ևս մեկ շատ ուժեղ հարված հասավ նպատակին։ Մրցավարը հաշիվ բացեց և տեսնելով, որ հունգարացին հետ է քայլում և դժվարանում է մնալ ոտքի վրա դադարեցրեց մենամարտը։ Անի Հովսեփյանը դուրս գալով կիսաեզրափակիչ ապահովեց մեր երկրորդ մեդալը։ Նշենք, որ Բուդվայում մեր բռնցքամարտիկների կողքին է նաև բռնցքամարտի Հայաստանի Ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Հովսեփյանը։ Այսօր այսքանը, շնորհակալություն։ Արարատ Նյուզի ուղիղ եթերում սպորտային լուրերն են, ՑՍՏ Թագուհի Մանուկյանը։ Կհանդիպենք։